Ինչու են կանայք տարիքի հետ գիրանում և ինչպես խուսափել այդ խնդրից։ Շատ հաճախ երիտասարդ տարիքում գեղեցիկ ու սլացիկ կազմվածք ունեցող կանայք տարիքի ընթացքում ձեռք են բերում ավելորդ քաշ, ընդ որում այս դեպքում պատճառը միայն կալորիաները չեն։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում հիմնական պատճառները, որոնք կարող են նպաստել տարիքի հետ կանանց քաշի ավելացմանը։ Ավելի քիչ էներգիա է վատնվում։ Գիտնականները ապացուցել են, որ 10 տարվա ընթացքում վատնվող էներգիան աստիճանաբար նվազում է, դանդաղում է նյութափոխանակության գործընթացները, արյան շրջանառությունը և անգամ շնչառությունը, ինչն էլ համարվում է քաշի ավելացման հիմնական պատճառներից մեկը, ընդ որում սա վերաբերում է և կանանց և տղամարդկանց։ Հորմոնալ ֆոն. Այս խնդիրը հիմնականում հատուկ է կանանց։ Քաշի կտրուկ ավելացում է նկատվում հղիության ու կրծքով կերակրելու ընթացքում։ Սա հատկապես վերաբերում է այն կանանց, ում օրգանիզմն ունի գիրանալու հակում։ Որոշակի խնդիրներ կարող են առաջանալ նաև դաշտանադադարից հետո։ Հոգեբանական պատճառներ. Երիտասարդությունը նպաստում է գեղեցիկ կազմվածքի պահպանմանը, սակայն տարիքի հետ ավելի դժվար է լինում արտաքինին հետևելու համար ուժ ու ժամանակ հատկացնելը։ Առօրյա հոգսերի հետ մեկտեղ նվազում է մարդու ակտիվությունն ու տոնուսը։ Բացի այդ, ժամանակ առ ժամանակ ի հայտ են գալիս սթրեսային իրավիճակներ, որոնցից մարդիկ սիրում են ազատվել սննդի միջոցով։ Հաջորդը՝ գենետիկա։ Գենետիկ նախադրամադրվածությունը շատ մեծ նշանակություն ունի, ուստի մարդիկ, որոնք գենետիկորեն հակված են գիրության, պետք է ավելի շատ ջանք գործադրեն կազմվածքը պահպանելու համար։ Բացի այդ, երիտասարդ օրգանիզմն ավելի հեշտ է հաղթահարում սթրեսը, ուստի նման դեպքերում նրանք անգամ կորցնում են ավելորդ կիլոգրամները, ինչտեղ ավելի մեծ տարիքում օրգանիզմը չի կարողանում հաղթահարել նման խնդիրները։ Դիետաներ. Ներկայում համացանցում և այլուր կան բազմաթիվ դիետաներ, որոնք օգնում են ազատվել ավելորդ քաշից, սակայն նման դիետաների սիրահարները շատ շուտով հասկանում են, որ սխալ են գործել։ Սննդակարգի կտրուկ փոփոխությունն ու քաշի կորուստն օրգանիզմի համար սթրես են, ուստի այն սկսում է ճարպեր կուտակել։ Նյութափոխանակության գործընթացները դանդաղում են, իսկ դիետայի ավարտին օրգանիզմը չի ունենում բավականաչափ ժամանակ փոփոխություններին հարմարվելու համար, ուստի ավելորդ էներգիան պարզապես կուտակվում է։ Ինչպես խուսափել նման խնդրից։ Մարդը պետք է ամբողջ կյանքի ընթացքում հետևի իր սննդակարգին, հատկապես ավելի հասուն տարիքում։ Հարկավոր է բացառել դժվարամարս ու տապակած սննդամթերքը։ Որքան դանդաղ է մարդը սնվում, այնքան ավելի շատ օգուտ է ստանում։ Գիտնականներն ապացուցել են, որ սնունդը դանդաղ ծամելն ավելի օգտակար է, քանի որ մթերքն ավելի լավ է յուրացվում, և գլխուղեղը շուտ է հաղորդում ագեցվածության ազդանշան։ Հարկավոր է ճիշտ բաշխել ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Հասուն տարիքում ավելորդ ակտիվության անհրաժեշտություն չկա, շատ ավելի կարևոր է մկանային տոնուսը պահպանելը։ Հարկավոր է կարգավորել սննդակարգը և միշտ հիշել, որ նախաճաշը պետք է լիարժեք լինի, իսկ ընթրիքը՝ դյուրամարս։ Մարդը չի կարող փոխել իր գեները, սակայն կարող է ազդել դրանց վրա։ Անգամ բարեկազմ կանայք կարող են ժամանակի ընթացքում գիրանալ, բանն այն է, որ ավելորդ քաշից ազատվելով մարդը չի ազատվում ճարպային բջիջներից։ Դրանք կան և կարող են լինել կամ լիքը կամ դատարկ։ Սա է պատճառը, որ զգոնությունը կորցնելու դեպքում մարդը կարող է կրկին գիրանալ։ Եվ վերջինը, կանանց խորհուրդ է տրվում հետևել իրենց քաշին հղիության ընթացքում։ Բանն այն է, որ այդ ընթացքում չգիրանալու դեպքում տարեց հասակում գիրանալու հավանականությունը շատ ավելի քիչ է։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։